Կենսաթոշակային բարեփոխումների ծրագիրը փոխելու է մեր քաղաքացիների մտածողությունը եւ մոտիվացիան։ Այսուհետեւ աշխատող քաղաքացին կգիտակցի, որ ինքն է պատասխանատու իր ապահով ծերության համար։ Այսօր առաջին կենսաթոշակային տարեկան համաժողովին ասաց վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Մշակելով նոր հայեցակարգը կենսաթոշակային համակարգի, մենք ձեզ հետ միասին պարտավոր ենք նայել ժամանակակից աշխարհի զարգացման միտումներին եւ կանխատեսել, թե ինչպիսին է լինելու աշխարհը 20, 30, 40 տարի հետո, երբ այսօրվա երիտասարդները հասնելու են այն տարիքին, երբ պետք է ստանան կենսաթոշակ։ Վարչապետը կարևորեց նոր կենսաթոշակային համակարգի ռիսկերի կանխատեսման եւ կանխման ծրագրերը։ Պետությունը պարտավոր է ստեղծել ֆինանսական ենթակառուցվածքներ, որոնք սպասարկելու են կենսաթոշակային այս բարեփոխումները եւ կենսաթոշակային համակարգին։ Կենսաթոշակային բարեփոխումների մեկամյա արդյունքներն ամփոփելով, ըստ աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարար Արտեմ Ասատրյանի, ծրագրի մեկնարկը կարելի է հաջողված համարել։ Իրականացվել է, ներդրվել են նոր բազմաշտյան կենսաթոշակային համակարգի համար անհրաժեշտ ենթակառուցվածքները, որոնք արդեն սկսեն գործարկվել։ Ներդրել ենք նոր տեղեկատվական համակարգը, կենտրոնացված տեղեկատվական շտեմարանը, որը խնդիրների արձանագրված բոլոր խնդիրների լուծումներն է ապահովելու։ Բազմաստիճան կենսաթոշակային համակարգն ունի երկու բաղադրիչ՝ պաշխողական և կուտակային կենսաթոշակներ։ Պաշխողական կենսաթոշակները կազմվում են սոցիալական և աշխատանքային կենսաթոշակներից, իսկ կուտակային բաղադրիչը ներառում է պարտադիր և կամավոր կուտակային կենսաթոշակները։ Ֆինանսների փոխնախարար Վարդան Արամյանի հավաստմամբ կանխատեսվում է միջին աշխատավարձի 20-ից 25% կազմող միջին կենսաթոշակը հասցնել մինչև այդ նույն աշխատավարձի առնվազն 40-ից 45%։ Տնտեսագետները, սակայն, նոր ծրագրի մեջ որոշ ռիսկայնություն են տեսնում, քանի որ հայտնի չէ, թե առաջիկա տարիների ընթացքում պետությունը կունենա արդյոք բավարար եկամուտ վճարելու թոշակառուների կենսաթոշակները, հաշվի առնելով, որ այս դեպքում սոցվճարումները վերանում են։ Նինա Ազիզյան, Տարոն Թիթիզյան, Civilnet։